հարգելի գործընկերներ, ուրախ եմ բոլորիդ տեսնել այսօր այստեղ, ողջունում եմ։ Շնորհակալ եմ պարոն նախարար հրավերն ընդունելու եւ մեր տարեկան համփոփմանը ներկա գտնվելու համար։ Գիտեմ ձեր բազմազբաղ աշխատանքային գրաֆիկը, գիտեմ որ Սյունիքում ձեր հանդիպումները հնարավորինս արական փոփել եք, որպեսզի կարողանաք նաեւ մեր այսօրվա հանդիպմանը ներկա լինել։ Ես հույս ունեմ, որ հանդիպման ընթացքում բարձրացված հարցերը եւ մտքերի փոխանակման ընթացքում քննարկված նյութերը երկուստեք օգտակար կլինեն։ Մեր ամբողջ աշխատանքը միտված է մեկ նպատակին՝ հնարավորինս կարգապահ, ամուր, ուժեղ բանակ ունենալու, ձեր տեսլականին նեցուկ լինել, օգտակար լինել։ Եվ այս առումով յուրաքանչյուր դատախազ, ով զբաղվում է զինվորական գործերով, եւ ես ինքս շատ բծախնդրորեն ու զգուշորեն ենք մոտենում քրեական գործերին, որպեսզի դրանք հանկարծ որևէ կերպ բանակի հեղինակության հետ կապված ռիսկեր չպարունակեն, բայց դրա հետ մեկտեղ հնարավորություն տան, որպեսզի բանակում կարգապահությունը լինի ամենաբարձր մակարդակի վրա։ Այս առումով նաև գիտեք, որ պարոններից Բարյանը այցերը պարբերաբար ունենում ինչպես կրթական հաստատություն, այնպես էլ զորամասեր, եւ այցերը մեկ նպատակ են հետապնդում՝ հնարավորինս բացատրել մատչելի լեզվով, ցույց տալ, որտեղով է անցնում սահմանը թույլատրելի եւ անթույլատրելի վարքագծի, եւ այն բոլոր անբարենպաստ հետևանքները, որոնք կառաջանան այդ գծերը հատելու դեպքում։ Սա է հիմնական փիլիսոփայությունը, որ ունի զինվորական դատախազությունը, առաջնահերթ կանխել, նոր դրանից հետո, եթե չհաջողեցի, նոր դրանից հետո անցնել պատժողական գործողություններին։ Շնորհակալ եմ, տիկին դատախազ, պարոնայք գեներալներ, հարգելի դատախազներ, ողջունում եմ բոլորիդ, նախ շնորհակալ եմ հրավերի համար, ես շատ եմ կարևորում համագործակցությունը, թե միջգերատեսչական և թե մեր բոլոր պատկան մարմինների համագործակցությունը պետք է, այո, միտված լինի մեկ կարևոր գործի, ավելի կարգապահ, ավելի ամուր բանակ ունենալու գործին։ Եվ իհարկե այս համատեքստում շատ կարևոր է, որ մեր գործունեությունը ու նախնական փուլում համագործակցությունը բերի նրան, որ մենք կանխարգելիչ քայլեր կարողանանք կատարել և ոչ թե արդեն ցավոք դեպքերի առնչությամբ գնահատականներ տալու առիթ լինի կամ դրան տրվի քրյա իրավական գնահատական։ Եվ այս համատեքստում շատ եմ կարևորում ռազմական ոստիկանության համագործակցությունը զինվորական դատախազության հետ և մեր այլ պատկան մարմինների հետ համատեղ աշխատանքը։ Իհարկե չի կարելի ասել, որ այդ աշխատանքը չի հաջողում և չեն կունենում կանխարգելիչ դեպքեր, կանխարգելվող դեպքեր, բայց մի բան փաստ է, որ վերջին շրջանում, այո, ցավոք, ունենք և դժբախտ պատահարներ և նաև բազմաթիվ դեպքեր, որոնք պիտի տեղի չունենային։ Այսինքն, մեր հետևողական աշխատանքը պետք է միտված լինի բանակում արմատախիլ անել ոչ կանոնագրքային հարաբերությունները, որը ցավով պիտի նշեմ, որ շարունակում է գոյություն ունենալ բանակում, բայց վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքը տալու է իր արդյունքները և մենք կարողանալու ենք ավելի կարգապահ, ավելի ամուր բանակ ունենալ։ Եվ անդրադառնալով նրան, որ հաճախ շատ ենք կարևորում գործերին գնահատական տալիս, որ հանկարծ չտուժի զինվորականի սպայի պատիվը, ես կարծում եմ, որ սպայի պատիվը դա կարգապահ լինելն է առաջին հերթին, և մենք այս ճանապարհին պետք է բոլոր տեսակի հանցագործությունների նկատմամբ, դրանց նախնական դրսևորումների նկատմամբ լինենք խիստ անհանդուրժող, բայց միևնույն ժամանակ իհարկե նաև օգնենք ամեն կերպ, որ մեր գործընկերները իրենց պարտականությունների մեջ չթերանան և մենք չունենանք այն ցավալի դեպքերը, որ ցավոք արձանագրվել են։